Թևոսյան 1/3 բնակելի համալիր։ Քո երազանքի բնակարանն արդեն պատրաստ է։ Գնիր բնակարան տարաժամկետ վճարման տարբերակով, վայելիր այն ամռանը։ Չարոն վաղուց ելույթ չի ունեցել, Ախուրյանցի անուն էլ պետական ճնշման տակ, պատկերացրեք, այնքան ողբերգական վիճակում են հայտնվել։ Այդ խեղճ կինը հարցազրույց է տալի, իր հիասթափությունն է հայտնում։ Ուրեմն պետական ամբողջ ռեսուրսով երևի այդ կնոջ վրա հարձակվում են, հաջորդ օրը հերքում է տալի։ Ոնց որ մի պատասխանատու պաշտոնյա էր, մի բան էր ասել, որ չհերքվեր, էս է իրավիճակը։ Ես այդ կնոջ դեմ ոչինչ չունեմ, էլի, ուղղակի ինքը հավաքական կերպար է դարձել։ Բայց ասում եմ, իր ամենահավատարիմ ընտրողից խաբար չկա, Չալոյից։ Ինքը զրկվել է նույնիսկ այդ երկու շատ կարևոր ընտրողների քվեներից։ Միայն ուժային ռեսուրսի վրա է իր հույսը և ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ եթե Գյումրիում էսկալացիա լինի, դրա միակ պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է։ Ոնց որ թե վերջ։ Քննարկեցինք, էլ հարցեր չկան։